bir aşağı gelmeyin. İleriyoruz işte. Esor, որոշ համաշխարհային ծորերից մեկն է մեկ անգամ եւս մեր դրոցի հարկիտակ պատմունքը ընդունելու դիգին Իրինա Կարպեյան Բարսեղյանին եւ ունեն 83 թվականին Պորտուգալիայի թուրքական դեսպանատան կողմից ընդունված հաղթված Սիմոն Յաղնյանի երկրորդ զարեին սիրելի ներկաներ հյուրեր դուրս տվել ճոթանու երեխաները սկսեն Հետո մենք ամենավերջում կունենանք անակնկալ բոլոր աշակերտների համար, այսքան ենք։ Գետաշեն է պատարգնի միայն իմ թիրակի վրայով։ 1991 թվականի ապրիլի 30-ին, երբ Գետաշենում դրություն նորհասական էր, հողակ գործողության ժամանակ զոհվում է Գետաշենի արձիվը։ Հաթուր Կրտեյանցը և նորից սմա իմացյալ, Հաթուրն էլ չկար։ Նա ընկավ իր ուխտի կես ճանապարին, ընկավ, որ Արցախը հավերժի, ընկավ, որ Գետաշենը կանգուն մնա։ Գետաշենի արձիվ, այսպես անվանեց նրան ժողովուրդը։ Իր ժողովրդի գնահատական զգացողությունն անսխալական է, ամենը աշթարն ու ամենաճիշտը։ Այո, արձվի նման ապրեց իր կյանքի 26 տարիները և արձվի նման էլ զոհվեց, հպարտ, վեհանձնորեն ու քաջավար, նա, Թաթուլ Կրպեյանը, Գետաշենի արձիվը, այս երկու բառերի մեջ խտացված է ժողովրդի գուրգուրոց սերն իր քաջ ու անձնազով զավակի հանդեպ, քանզի նա իր անմահության պարժանի եղավ այդ անվանը, քաջերի անունը շատ երկար է ապրում, որովհետև ժողովուրդն է պահում, պահպանում նրա սխրանքի հիշողությունը, պահպանում է տարեր, այդպես կպահպանվի նաև Թաթուլի սխրանքի հիշողությունը։ Երբեք ու երբեք փառքի մասին չէր երազում Թաթուլը, այդ փառքն էր, որ գտավ իր օրինական հիրոջը, գտավ հայրենած զինվոր Թաթուլին։ Իսկ Թաթուլը սոսկական հերոս չէր, նրա սխրանքը ավելին էր, քան հերոսությունը։ Նա և նրա մարտական ընկերները, մյուս ազատամարտիկներն են ոսկե օղակն են, որ իրան են շաղկապում հնարյա ֆիդայիներին այսօրվա ազատամարտիկների հետ։ Հայրենամյա մեր ազատամարտի թանկ հերոսները Արաբոյից, Գևորգ Չաուշից, Աղբյուր Սերոպից, Սևաստացի Մուրադից, Անդրանիկից ու մյուսներից մինչև վերջերս նահատակված ազատամարտիկ աննկուն հրամանատարներ Շահեն Մեղարյան ու Մոնթե Մելքոնյան և բազում ուրիշներ։ Այդ նրանք տասնամյակների ընդմիջումից հետո առաջին են զենք վերցրին հանուն հայրենի հողին, իրենց հետևից տանելով մյուսներին և իրենց անմահությամբ ապացուցեցին հնօրյա ձեռքին ճշմարտությունը, միայն զենքով կահանի կրկություն։ Ահա նաև այսպես ու սրանով իմաստավորվում Թաթուլի սխրանքը։ Թաթուլ այդ կարգիչը կողմով հեռացավ
Հենց հիմա պատրաստ եմ մեռնել, հողի ու ազգի, ես ոչ մի անգամ Երևանի օդանավակայանում չեմ իջնի ասելով, Գետաշենը հանձնեցինք։ Թաթուլը կրվելուց և պատմություն ուսումնասիրելուց զատ մարդ էր մարդկային բոլոր հատկանիշներով, զինվոր ու ռազմագետ, նաև գիտեր խոսել բանաստեղծի լեզվով, իր հայրենասիրության հասկացության իջից է տնում ազգակրական երգերով։ Բազմել ես լեռներին, ունես հազար շեն, արծիվների բույն ես չկնաղ Գետաշեն, բարբարոս ցերերին անդադար սանձող, դուք աջերի օրան իմ քաջ Գետաշեն, բարբարոս ցերերին անդադար սանձող, չորս կողմը տանդունդ է, ճամբ է կտպաղպած, երկինքը ծելուտ, ամպեր կուտակված, կողքի թայկական շեներն է լտված, դուք ասուկ մնաս, հավերջ Գետաշեն, ճահել դաղել դուք իչ ունես Գետաշեն, բարձ սերերդ էլ ոչ մի բանով պակաս չէ, ամեն մի գին մի վիլայի տնաշ է, կես աղտե չի լինի իմ կաջ Գետաշեն, ամեն մի գին մի վիլայի տնաշ է, կես աղտե չի լինի իմ կաջ Գետաշեն, չորս կողմը տանդունդ է, ճամբ է կտպաղպած, երկինքը ծևուտ, ամպեր կուտակված, կողքի թայկական շեներ է լկված, դուք ասուկ մնաս, հավերջ Գետաշեն, դու պիտի դիմանաս, ու կանգուն մնաս, հակառակ դժնամ ու պիտի Մայրայաստանին պիտի միանաս, Արցախի դարպասներ իմ կաջ Գետաշեն, չորս կողմը տանդունդ է, ճամբ է կտպաղպած, երկինքը ծևուտ, ամպեր կուտակված, կողքի թայկական շեներ է լկված, դուք ասուկ մնաս, հավերջ Գետաշեն։ Որ հողի էյությունը հասկանում, որ պարի լինում հողի պես, մշակող ձերկեին հասկանում, թող մայրական սրտի պես, մակուր լինեն աննախած, մանկանը կուրգուր էլ իմանան, որ մանուկներ հողը սիրի,
որ իմանա մայրն իր առաջի հողն է հայրենի հարազատ։ Դու իմ մոլոր ճամփի վրա, ինչպես կարում բրող Անուշ, դու ինձ նման, դու ինձ սիրող, դու հող Անուշ իմ հայրենի, դու հող Անուշ իմ հայրենի, դարը վիշտս հեռու անիր, դարը կյանքիս կետ խինդը դուր, կետ մի ծաղիկ, բրող Անուշ։ Հեյ քարեր իմ հայոց, ես ես գրկում ծնված, հեյ հող մեր հայոց, ես ես շնչի ծնված, ախ դու քարեր, քարեր, դու շնչում եք ինձ հետ, դու քարեր եք քարեր, ինքնամոռած քարեր։ Ես բա սրտերին հույս են լեռները,
Արհավիշկի դեմ սուր են լեռները, հայերի համար տուն են լեռները, տան տանիք միսյուն են լեռները, հայերի շող են լեռները, մանկական սիրով բաղված մանկան ամուր ժպիտ են հայեր լեռները, որ սիրով սրտի քնքշանքից հյուսված անհուն կարոտի դեզ են լեռները, միտք են ու խոսք են հայոց լեռները։ Ես պարում էի կամիներից հետ, մենք կարծես մի մորձանում դինեինք, լեռներն էին դողում, մեր ոտքերի տակ մենք պարում էինք ես կամինը նպար, մենք պարում էինք նոր պարն հայկական, մի նոր ընդոս պար, մի նոր կոճարի, ու լեռներն հսկա ալիքվում էին, ու լեռներն հսկա լուր դողում էին մեր ոտքերի տակ, սիրով վիթխարի կարոտից հյուսված թնդում էր պարը մեր ազատության, մեր եղբայրական երազից հյուսված մեր միասնության կարոտն առաջին, առաջին սիրո պեքրանք էր Անուշ կարում էր առաջին սիրո։ Այն ժամանակ երբ գրել է այս տողերը, դրանք եղել են բանաստեղծական պատկեր, բայց հետո իրականացել են ավելի քան հնարավորություն։ Ես շնորհում եմ մեր ախտանագը։ Հայրենի գրակա, մեր ջույրու գինի, մեր ծայրում բարպա, Երբ հանկարծ գտնեմ, որ գուրեմ նրան կարոտից խելակ, կարոտսել է, գիր։ Սիրտս ցավում է, բայց ես հպարտեմ իմ լեռների պես։ Աչքերիս առաջ մահն է միայն, որ հրհրում է տախտկությամբ մոլի։ Իմ սիրտը ինչու չի սիրում քծնել, չի սիրում անվերջ ուրիշի ոտքի հողը համբուրել։ Ազատ եմ ծնվել իմ լեռների պես, գերի էլ լինեմ, չեմ կարող քծնել։ Ծնել են լեռներն իրենց պես հպարտ, ոգին իմ հսկա, սիրտն իմ վիրավոր։ Ապրում եմ, սակայն սիրտս է վիրավոր։ Սիրտս ցավով լի, ու դահիճների այրանը ծարավ, որոնք մորթեցին ծեր ու երեխա, նույնիսկ մայր Անուշ, որ շատ է թանկ, մորթեցին նրանք, սիրտս է ցավում ու ցավից այդ խոր չի սիրում քծնել, ուրիշի ոտքի հողը համբուրել, անվերջ աշխարհին նայել ակնոցով, գարունը ծաղկող ճերմակ ձմռան մեջ անվերջ փայփայել։ Վազում էր կետ մի նոր դարադ, ներկված հարյունով հայացքի, արյունն էր հոսում լեռներից, ավազե թմբերից դեր զորի, խավարն էր տնքում խոր ցավից, բիշտ էին նրանք ու վայրակ, ավազը ճնշվում էր արյունից, խորն էին վերքերը մանկանց,
Գիշերվա խավարում անընդեր տնքում էին բյուր սրտ էր տառապած, արյունը ճիչեր էր բանտել, գիշերն ինքնին էր տագնապած, խեղդվում էր ավազ արյունից, ողբում էր վիշտը հայ ազգի, ոռնում էր ավազը ցավերից, խորն էին վերքեր արյունի, խիղճ ուներ ավազը դեր զորի, սրացված սրտեր էր թաքցնում, ինչ արիք որդին էր խավարի, անեցքս ձեր սրտին եմ թափում, գետներ էր բարբաչում դաժան, արյուն էր կաթում ափերից, ուզում էր պայթել, անզոր էր սանձել ու քոչվոր ցեղերին, և ուր էին ազգերը մեծամեծ, միթե համր էին ու անկար, գետներ էր բողոքում այրան դեմ, իսկ նրանք չկային ու չկան, ու մենաստանները դալար չորացան հայի վշտից արյամբ ներկված, անթափանց, խավար դարձան, մորթեցին ու լլկեցին, խեղթեցին ու անարգեցին, և ոցվելով արյամբ կարմիր, թափուր գահին բազմեցին, ազգիս գահին բազմեցին, կարծիքյալ սրբերը այդ, այրան անմեղ լճակի մեջ ուրախ խնջույք սարկեցին, իսկ ուր էին ազգերը մեծամեծ, միթե համր էին ու անկար, մեռնում էր մի ազգ բանաստեղծ, և արդյոք փրկության ելք չկար, կաղնին ու կարշ առաջ եկան, ձայնից ուժգին զարթնա ես, որ պետի ասի, հայոց աստղը, ինչու խորող թողես մեզ, որդված կոչվեր էին ոտքերից տակ, իմ ժողովուրդն էր արտասվում, որ պետ ասի, ես ինձ ցավ էր, ես ինչ խոց էր սրտիս մեջ, որ պետն ասա, թե որդի, այի սերմից բոգվա ես, կերթա, ձեզի եմ թողներում, մորստված երդում ես, կերթա, ձեզի եմ թողներում, անին, հայրնի, մասիսը, կերթան բալեք, բիրեք նրանց, հսկեք նրանց անդորը, կերթա, բայց իմ կամգով չէ այս, ձեզ եմ թողնում իմ տունը, կանված հարսին վանածովը թուրքի արնոտ ձեռքերում, կերթա, հոգիս ձեզ կթողնի, որ դու քոքակ կտակնի, կերթա, սակայն երազ կգամ, նորից կուզեմ իմ տունս, կերթա, սակայն երազ կգամ, երբ նորից կամ իմ տունս, կանաչ տեսնեմ, դալար տեսնեմ, ծաղկած տեսնեմ հին հույնս, տեսնեմ նորը հնի կողքին, մի նոր երկիր նայիրի, հզոր տեսնեմ մեծ Տիգրանին, ու հայկ պապիս տոհմի տունկը, տեսնեմ նրանց, ովքեր չկան, ծում էր տնեմ նրանց տեմ, մեռնեմ կիսատ գործի համար, նորից իջնեմ գերեզման։ Արիս երիս, որդի փառապանց, արի աշխարը քո պապենական, արի թող խնդան, արի թող թնդան, արի աշխարը քո պապենական, քո զավակները քեզ են սպասում, արի սիրելիս, որդի փառապանց, արի աշխարը քո պապենական, արի թող խնդան, արի թող թնդան, իշխը սանեն, փոքիդ, քարին, վրկեն փոքիդ, ամբույզներս, փոխակենան քո կարոտից, ու թող մեղմեն կարոտ թողուս, ու մեղմանան քո կարոտից, իշխը սանեն, փոքիդ, քարին, դու հող իմ սուր, իմ մաքրություն, թող ետ դառնամ դեպ քեզ, իմ մանկություն, ծաղիկները դու շնչում են, գիշկը սառնամ ծաղիկները, դառնամ ծաղիկ հողի կրկում, շնչեմ ծաղկած բույրը անոր, գիշկը սառնամ հոգին քարի, հոգին հողի շնչեմ բույրը ծաղիկների, թարմանան ծաղիկ դարձած ումականան։ Իմ լեզուն հայերեն, իմ սիրտը հայերեն, սիրո հևքը քո լոգ հայերենով, քո հևքը իմ լսում ես հայերենով, քո շունչը այնքան հարազատ ու թամ, քո շնչի մեջ սեր, քո շնչի մեջ գիր, քո հևքն եմ լսում ես հայերենով, քո հևքն այնքան թանկ է, հարազատ, քո հևքն հայ աղջիկ, որ լսում եմ լոգ հայերենով,
որ գիշկն այնքան թամ, այնքան սուրբ ես դու, որ կոհև կնաղջիկ, լսելի կլինի, լոք հայերենով։ Գիշերներն են մռայլ իմ ճամփի, հեղեղակները վարարքերը կետերի, և արևների շողը պարփակող մտին ամպերներ իմ ճամփաների։ Ու կանաչ դաշտում իմ ճամփաներին դեղնած խոտերն է խոնարհում մռայլ, ու նշպաբող ոչ ու բերու նման փակված թմբերն են իմ ճամփաներին, ու անդունդի պես մռայլ ահարկում անհոգ դեմքերն են իմ ճամփաներին, ու ճամփաների արմատների պես լացող աչքերն են իմ ճամփաներին։ Չգիտեմ արդյոք ինչ եմ ես ինքը, արդյոք մոխրի մեջ անշաչ մի կրակ, թե կրակի մեջ հանգած մոխրակում, չգիտեմ սիրո քնարերկու եմ, թե վրտի երկիչ, կամ թե հոշոտված սրտով մի մանուկ, չգիտեմ սակայն ինչ եմ ես ինքը, գերեզմանին եմ մոտենում հոգիս, սիրտս վրտի թե կռիվ է տալիս, նույնիսկ հիմա այս կյանքի ճամփին, չգիտեմ հոգիս, ինչ եմ ես ինքը, արդյոք մոխրի մեջ անշաչ մի կրակ, թե կրակի մեջ հանգած մոխրակ։ Ես կյանքն եմ սիրում, որ մաքրություն կա, որ կուսություն կա, մաքրություն սիրով։ Ես կյանքն եմ սիրում, որ արբեցում կա, որ քնքշանք կա ու արբեցում սիրո։ Ես կյանքն եմ սիրում արևներով ջերմ, սիրո համբույրն եմ պաշտում առավել։ Ես համբույրների ջերմն եմ միշտ սիրել, ու հիմա համբույրն ինձ պաղ է թվում։ Տարիներն անցան, ջերմակեցի ես, ու կանաչ ճամփաս մեկից ջերմակեց։ Տարիներն անցան, ու հիմա սակայն պաղ համբույրներն են իմ դուրը ծեծում։ Ես կյանքն եմ սիրում նույնիսկ մահվան մեջ, նույնիսկ երբ կյանքը ինձ պաղ է թվում։ Տարիներն անցան համբույրների պես, բայց սերս կյանքին միշտ տաք է ու թեժ։ Դառնամ նորից փառաբանեմ հունը չերի, ոչ թե հունի ջուրը հանեմ։ Դառնամ նորից փառաբանեմ տունը արող ձեռքը մարդու, ոչ թե քանդող ավերողին ջուրը բերող ակունքին ես աշկալույս տամ, ոչ թե ակունք ավերողին։ Դառնամ նորից փառաբանեմ ծնող մորը, ոչ թե սողուն ծնողներին։
կապրենք, ու ես վել չենք լինի մեզ, մեր երկը կապրի սեր ընտեսել, կապրի, ու կհիշել նրանք մեզ, և ժպիտը կհորդի նրանց շուրթերին, իսկ թե չլինի ժպիտն էլ նույնիսկ, դո արձուկ չխոսի նրանց աչքերից։ Ես իմ գրիչը նվեր եմ տալիս հանուն մարդկության, հանուն աշխարհի բոլոր մանկության, հանուն այն բարձր զգացմունքների, որոնք չեն դառնա ոչ վշտի, ոչ մահվանքերի։ Ես իմ գրիչը ջերմակ բյուրախոս չեմ փոխի հազար մահ ու սով սփրող սև հրթիռներով։ Ես իմ գրիչը ջերմակ բյուրախոս նվեր եմ տալիս մարդկության էլոք։ Ես իմ գրիչը, իմ սիրտը վառվող, կկոչեմ հանուն, հանուն մարդկության, հանուն մանկության վառ ապագայի։ Նրանք սիրում են ժպիտն աշխարհին, ժպտացող աշխարհ։ Ես իմ գրիչը, քնքշանքը հոգուս, լուրկը բարուրեմ բարուրում մանկան, իմ աչքերի մեջ, ձեր աչքերի մեջ արևի կարոն, ժպտացող աշխարհ, ժպտացող աշխարհ, քեզ խաղաղություն, քեզ տապնե պսակ, նորած իմ պոետ, քեզ հավատ ու սեր, ու Ծիրանի ճամփա։ Սուրբ առաքյալ անմահությամբ օծելով իր կյանքը։ Գետաշենի արծիվն այսօր հավիտենական քնով ննջում է իր ծննդավայրում։ Նրա մահկանացու անչյունը մայր հողի գրկում է, սակայն ոգին սավառնում է համայն հայոց աշխարհի, վերկերված Գետաշենի ու մյուս շեների վրա, և հայրենի հողը փրկելու ու պաշտպանելու է կանչում ապրողներին։ Որոստը ցավ է թաթուն, կարճ ապրեց իր քո կյանքը, դու անարդարության երդվյալ թշնամի, հայրենիքի անձնվել մարդիկ, դու, որ քո գործած սխրանքներով ու քո վսեմ կերպարանքով նոր իմաստ ու բովանդակություն հաղորդեցիր հայրենասիրությանն ու ազնվությանը, դատապարտված է իր տեսնելու ընդամենը 26 կարում։ Կորուսյալ հայրենիքի վերադարձի գաղափարով ու վճռականությամբ դաստիարակված երիտասարդ Ալինցի Թաթուլ Կրպեյանը, ով իր կյանքի կարճ, բայց և բովանդակ տարիների ընթացքում ապացուցեց, որ հայրենիքի համար պետք է պայքարել, սրտացավորեն մեզ պատգամում է։ Այսօր դուք ջերմակ աղավնիներ եք, վաղը ձեր ջերմակ փրփուրեությամբ
Հայելու եք դուք ձեր ընթրած ճամփով։ Արդյոք դուք գիտեք, գալիք ճամփեքը դժվար են դինում։ Կյանքը սիրում է տրորել նրանց, ովքեր նորեկ են։ Ու դուք ճերմակ իմ աղավնիներ, պիտի պայքարեք, պիտի փող առնեք բյուր աչքերն երկնի, պիտի քարանաք, երբ կյանքը ձեզնից քարուզի կերտել, պիտի դարդարնաք, երբ կյանքը ձեզնից դարուզի կերտել, բայց երբ նակուզի ձեր սերը մարել կամ ձեր ճերմակ էությունը սուրբ մրոտել թույնով, այն ժամ չընկճվեք, պայքարեք սիրով, սիրո պայքարն է, որ միշտ հաղթում է, իսկ ձեր հոգու մեջ անպարփակ պայքար, սիրո կարոտ կա, իմ աղավնիներ։ Babenkes, Shahed.
շատ հուզիչ պահ է բոլորիս համար։ Դեսեմ հարցեմ կարողանամ արտահայտվել, որովհետև հետաքրքիր արտահայտում ունեցանք բոլորս ընկերներ։ Նա հավաքվել ենք Հույսի տարյալի Սուրբ խորանում, այս Սուրբ խորանն է այստեղ։ Եվ ինչ եմ ուզում ասել, իմ մանկության տարիներին և նաև իմ հասակակիցները, ովքեր առաջին անգամ կարդացին Մաքսիմ Գորկու Թանկոյի Սիրտը, բոլորիս համար Թանկոն լեգենդ էր, և այսպես այդ խոր հայրենասիրությամբ փորձեցինք խորհրդային հասարակարգում ապրել, ու հանկարծ Արցախյան հերոսահամարտի օրերին ինչքան շատ Թանկոներ ծնվեցին, և այդ բոլոր Թանկոների մեջ մեզ համար ամենասիրելի Թանկոն Թադուլ Կրպեյանը, որ իր ամբողջ ապրած գիտակցական կյանքով մեզ համար կենտանի լեգենդ, կենտանի հիշողություն, նաև քայլող հանրակիտարան, ու այսօր նա մեր կողքին է։ Եվ ու ինչ հետաքրքիր բան նկատեց ընկերներ, մի քանի օր առաջ, ապրիլի 24-ի նախորեին, այսինքն ամբողջ ապրիլ ամիսը, համայն աշխարհի առաջադեմ մարդկությունը, ովքեր սրտի բավախ ունեին, ովքեր մաքուր արդյունքներ ունեին, հիշում էին հայոց ցեղասպանությունը, և պատկերացնում եք այդ օրերին, երբ Վատիկանում Սուրբ Ֆրանցիսկոսի կողմից մեր Գրիգոր Նարեկացին տասվեց 36-րդ իզերական վարդապետների շարքը, Երկնե Ապոլի հայկական եկեղեցում Գրիգոր մեր հայոց հոգևոր հայրապետին Գրիգոր Լուսավորչին նորից փարաբանեցինք, հիշադակեցինք, հոգևոր խորին Սուրբ Պասունքներ մատակարարեցինք, դրանից մի քանի օր հետո Էջմիածնում միլիոն ու կես հայերի սրբաթասության արարողակարգը տեղ ունեցավ, և այդ բոլորի մեջ ընկերներ Թադուլ Կրպեյանի ծնության 50 ամյակ, Եվ մահը պատկերացվել, ծնվել ապրիլի 21-ին, մահացել ապրիլի 30-ին։ Միտես Աստծո նախախնամություն չէ, իմ կարծիքով Աստծո նախախնամություն է, որովհետև այսպես միլիոն ու կես սրբաթ հասված նահատակները, մեր 10 միլիոն հայությունը, որոնք սպրված են համայն աշխարհում, և այն պետությունները, որոնք ընդունեցին ցեղասպանությունը, բոլոր միասին տոնեցին Թադուլ Կրպեյանի և մահվան, և կենտան, և այսպես կարելի ասել ծնունդյան ու մահվան այս օրերը գալ ու ցեղասպանության հարյուրամյա տարելիցի հետ զուգակցվել, սա անպայման եզերքի, անպայման Աստծո նախախնամության արդյունք է։ Շատ հպարտ ենք, որ մեր դպրոցի այս Սուրբ խորանը կրում է Թադուլ Կրպեյանի անունը։ Թադուլ Կրպեյանը ինքան հոգևոր մեծ բավականություն ստացանք, ես շատ խորին շնորհակալություն եմ հայտնում բոլոր երեխաներին, կազմակերպիչներին, որովհետև իրոք այսպես սրտի արյունով, այսպես կարելի ասել բոլորիս ազգային բջիջը այս պահին, հայրենասիրական բջիջը, հայության բջիջը այսպես կարելի ասել բոլորիս մեջ կենտրոնացավ, և շատ հպարտության զգացումով, որ մենք հայ ենք, այսօր հատկապես գտնվում ենք այս Սուրբ խորանում, և այս միջոցառումը իրոք հոգևոր մեծ բավականություն պարգևեց։ Եվ տեսեք միջոցառումը ինչու կատարեցինք այսօր, էլի հաղթանակների մայիսի մեջ, անպայման մենք ուզում ենք հիշատակել մեր ազգային մեծ հերոսին, և պատահական չէ, գիտեք երեխեք, մեր դպրոցը գիտեք բոլորդ կրում եք, ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի անունը, որովհետև սկսած 1937 թվականից մինչև այսօր Հովհաննես Թումանյանը այս որպես լույսի տաճար, մենք առաջնորդում ենք Հովհաննես Թումանյանի լույս պատգամով, և այսօր 1910 թվականից 5 տարի շարունակ մեր դպրոցում նաև մի սրբություն ավելացավ, այս խորանի մեջ ավելացավ մի սրբություն Թադուլ Կրպեյան, որի հանդեպ ասենք ոչ միայն հարգանքի, նաև պատասխանատվության, քաղաքացիական պարտականության զգացողություն ավելացավ, և այս տիեզերական, այսպես կարելի ասել, առաջնորդումի, այսպես կարելի ասել, բոլորիս այսպես հուսաբարված, ոգևորված դրամատրության մեջ, փակելով ուսումնական տարին, մենք այս ուսումնական տարին փակեցինք այս գեղեցիկ միջոցառումով հայրենասիրական այս մեծ դասը, և Թադուլ Կրպեյանի և Հովհաննես Թումանյանի այն տիեզերական շունչը, որ կա ու անպայման մեր լույսի տաճարում զգացվում է, ես կփորձեմ ուրեմն մեր լույս պատանիներին,
վահագնատիպ պատանիներին, մեր գեղեցիկ աստղիկներին, այսպես հրեշտականման, այսօրվա մեր միջոցառման բոլոր մասնակիցներին, ես ուզում եմ և շնորհավորել, և հանձնել այն լույս պարգևները, որ 2014-2015 ուսումնական տարվա երկրորդ կիսամյակին մեկ շատ-շատ հաջողություններ, և այդ հաջողությունները այսօր ձեր աստղիկների կհանձնվի դասարանների պարգևները, որոնց մեջ բոլոր իս հաջողությունների մեջ, երեխեք ջան, բոլոր հաջողությունների մեջ մեր ազգային հերոսին, հայրենասիրական պատգամը, որ դուք այսօր գեղեցիկ, ռուսե բարերով, հրեշտականման շշունքներով ներկայացրեցիք, միանում է նա, և իր միանալով Հովհաննես Թումանյանին, նաև այն մեր դպրոցի բոլոր երախտավորներին, ես ուզում եմ միացնել մեր մեծ երախտավորներին, և ռուսե պատգամով ավարտել մեր այսօրվա միջոցառումը, մինչև հանձնելը, որ նրանք բոլորի լույս հոգիները վերևից երեխեք ունգնդրելով հոգևոր մեծ բավականություն ստացան, և նրանք խորին հպարտությամբ, արժանապատվությամբ իրենց բոլոր պատգամները հանձնելով ձեզ զուրջ են ապրել, զուրջ են տիեզերք բարձրացել, և նրանք բոլորի չշնջում են երեխեք ջան, մեր մեծերի մեծ ստվերը ձեզ հետ լինի, խորին խոնարհում և հարգանք մեր պայծառ հերոսի հիշատակին, այսպես նա հավերժ է կա, և նրա միջոցով Թաթուլ Կրպեյան, սիրելի ազգային հերոս, ձեր միջոցով, ձեր շնչով, ձեր ոգեգործումով դեր այս դպրոցը շատ ու շատ առաջարկություններ կանի, շնորհակալություն, և խնդրեմ մի 8-րդ դասարանի դասեր, խնդրում եմ եկեք ձեր պարգևները կհանձնեք ապահարություններով, եկեք Իներորդ հասարան։ Համանիտար 10-րդ հասարան։ Իր ամբոր սկոցով նաև մի լույս պատիկի ենք սպասում ու բարնակի։ Հասանորի դենած շտան։ Ալը կենսակի միատ տասը խնդրում է նեկեք վերցրեք։ Հումանիտար 11, չեր Հնդես 11-րդ Շատ-շատ հաջողություններ, մինչև միջազգային օլիմպիադաներ, կենսակիմիա 11-րդ Հումանիտար 1-10-րդ Հումանիտար 2-12-րդ Հնդես 12-րդ հասարան։ Ես իմ խորին շնորհակալություն եմ հայտնում նաև Թաթուլ Կրպեյանի կյանքին Գերուհուն։ Եմ մեր հարգարժան մյուս հյուրի, և ուզում եմ հավաստիացնել, սիրելի Իրինա, ուզում եմ հավաստիացնել, որ այս դպրոցը իր ազգային ավանդույթներով մտցակ առանձնահատուկ իր ոգեգործումով շարունակենք այսպես ապրել, այսպես արարել, այսպես ունենալ մեր կողքին հերոսներ և գնալ դեպի լույսը, դեպի տիեզերական մեր դաշնակություն, որովհետև Թաթուլի նմանների միջոցով, նրանց միջոցով հենց այս պահին այս լույս տաճարի սուրբ խորանում բոլորս հետեսավ մգրտվեցին տիեզերքի և բնության մեր դաշնակության մեջ, և նրանց այս մեր դաշնակության մեջ բոլորս ունգորշտունեցինք Թաթուլի տիեզերական, այսպես կարելի ասել, տիեզերքի ձեռքով հայրենասիրական նոր հնարական չափից ավելի պարզ մարդկային սիրո պոեզիան, շնորհակալություն։ Thank you.
Շնորհակալություններ եք ճամփիեք ձեզ այդ բոլորի ամենալավ այդ գիտեք այդ պատգամը որ ասեցի մեր մեծերի մեծ ծերը ձեզ հետ լինի խնդրում եմ դուք անպայման գրի արեք ու միշտ մեծերի մեծ ծերը թող ձեզ հետ լինի թող այդ ավանդով դուք ավելի հպարտանաք եւ դառնաք բարբար մեր Հայաստանի Հանրապետության նոր անկախ հանրապետության ասես ասենք աշխարհի դերը շալարի դերով լուսավոր թվարկածներ Գիտեք ինձ համար շատ դժվար է խոսել մի վայրում, որտեղ շատ լավ գիտեմ։ Շատ դժվար է խոսել մի վայրում, որտեղ շատ լավ գիտեմ ինչ է ցավը։ Բայց նույնիսկ այդ դեպքում ես ուզում եմ ասել, որ դուք շատ լավ եք զգում Թատրոն Կրպեյանին։ Յուրաքանչյուր բառը այսպես ապրում էիք և նոր արտաբերում էիք, ինչպես որ ինքն էր զգացել և այդ բառերը գրել էր։ Ինքը շատ ուրախ կլիներ, եթե իր կենդանության օրոք իր բանաստեղծությունները այսպես ընթերցեին երեխաները, որովհետև դրանց մեջ նաև երեխաներին ուղված այն, որ ասում են, դուք այսօր ջերմակ աղավնիներ եք եւ այլն, այդ պատգամները կան իր բանաստեղծությունների մեջ եւ շատ ուրախ կլիներ, որ կենդանության օրոք դրանք հնչեին։ Բայց ցավոք ինքը միայն արտասանում էր ինձ համար, որովհետև ես էի իր առաջին ընթերցողը եւ ցավոք չունեցավ այդ հնարավորությունը, բայց ունեցավ այն մեծ հարկը եւ այն մեծ ապրելու, հարատևելու այն հնարավորությունը, որ ինքն իր կյանքի գնով աստորեն ստեղծեց, որ իրենից հետո սերունդը մեծացող, զարգացող, աճող իր բանաստեղծությունները այսպես գեղեցիկ արտասանի։ Ապրեք դուք եւ աղջիկը շատ կուզեր այստեղ լիներ, բայց հանգամանքների բերումով հանրապետությունում չէ, վերապատրաստման է գնացել, բայց փոխանցեց, որ ասեմ ձեզ, որ ինքն այսօր մեզ հետ է եւ կդիտի այս ամբողջ միջոցառումը եւ կապրի ձեզ հետ այս վարկյանները, իհարկե արդեն տեսանյութի միջոցով, բայց կուզեմ մի բան ասեմ ձեզ, որ ինքն էլ չգիտեր, որ ինքը պետք է հերոս դառնա։ Ինչպես այստեղ նստած շատերը չգիտեք, որ մի օր գուցե նաև դուք այդ հերոսության ճանապարհը բռնեք, որովհետև հերոսները, իհարկե հերոսները կրում են իրենց մեջ ամբողջ պատմական ժառանգությունը իրենց ժողովրդի եւ այն ամենը, ինչ որ իրենց փոխանցվում է դասյարակության, կրթության միջոցով եւ գեներով, բայց պահի թելադրանքով ճիշտ որոշում կայացնելով նրանք կարողանում են կերտել իրենց հերոսական ճանապարհը։ Եվ Թաթուլ Կրպեյանը հենց այդ պահին ճիշտ որոշում կայացրեց, որպեսզի փրկի մարդկանց, բայց իր կյանքի գնով։ Եվ նա գիտեր, որ գնում է գիտակցված մահվան։ Հիմա այսօր Թաթուլ Կրպեյանը իր զինակիցները եւ Արցախյան ազատամարտի մեր հերոսները կերտել են խաղաղ այս երկիրը, խաղաղություն են կերտել եւ մեզ ձեզ տվել են արարելու հնարավորություն։ Հիմա դուք պետք է հերոսանաք մի առասցե պատերազմի դաշտում, այլ պետք է հերոսանաք երգելով, պետք է հերոսանաք կերտելով, պետք է հերոսանաք լավ մարդ, լավ քաղաքացի լինելով։ Այնպես որ Թաթուլ Կրպեյանի պատգամները հենց այդպես պետք է իրականացնենք։ Բայց իհարկե Աստված ջանի, եթե պահը հասունանա կամ պահը պահանջի, որ դուք էլ գնաք նման հերոսության, ապա պետք է նաև դրան գնանք։ Եվ այսօր անպայման, քանի որ Զարեհյանյան այստեղ է, Թաթուլի իրերի մեջ, որ միշտ ինքը իր մոտ էր պահում, երեք լուսանկար կա, երկու փոքրիկ այսպես, եւ մեկը իր ու ասպրամի հետ լուսանկարը, եւ երկու փոքրիկ, մեկը իր շատ
գաղափարական ընկերոջ, որին շատ ինքը սիրել է, պաշտել է նրա լուսանկարները, եւ մյուսը Լիսբոնի 5 նահատակների փոքրիկ լուսանկարը։ Երբ որ խորհրդային երկիր էր, մեր սահմանները փակ էին, այդ ժամանակ Զարեհի եղբայրը, Սիմոնը եւ մյուս 4 ընկերները գործեցին մեծ հերոսական քայլ։ Նրանք պայքարեցին Թուրքի դեմ, որպեսզի ցույց տան աշխարհին, որ մեր դատը արդար է, մեր պահանջը արդար է, բայց զոհվեցին։ Եվ Թաթուլ Կրպեյանը իր մոտ պահում էր այդ տղաների լուսանկարը, միշտ այդ լուսանկարը նա իր հետ տարավ Պետաշեն։ Այդ լուսանկարը հետո իր թղթերի, գրքերի եւ այնի հետ մի սպիտակ կտորի մեջ փաթաթած իր օրակի հետ բերեցին եւ հանձնեցին ինձ։ Այսինքն Թաթուլ Կրպեյանը ապրում էր մեր հերոսների գերտած եւ հերոսների կատարած սխրագործություններով, եւ դրանք իր մեջ նոր ճամփագերտեցին, նոր ուղի բացեցին, դա նորից հերոսության ճանապարհն էր։ Շատ շնորհակալ եմ, շատ գեղեցիկ եք արտասանում եւ զգում եք, ապրում եք, եւ վստահ եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը վաղը մյուսօր հայտնի մարդ է դառնալու մեր երկրի համար։ Տեսնում եմ ես արդեն, ինձ ասացին, որ շատ գեղեցիկ երգով տղան, ափսոսանում եմ, չգիտեմ, ապրեք շատ, բոլորն են շատ, կա այդ պոտենցիալը յուրաքանչյուրիդ մեջ կա, եւ ես բոլորիդ արդեն ծերացած հետո կտեսնեմ շատ հայտնի մարդ դարձած համոզված։ Հիսապան լավես միտքչուն էի խոսկարնելու, բայց երևի այդը բարավորեցնող է հարկելի դնորենուհի, անցնագալ ուսուցիչներ, գազմագերվիչ, երևի ես մեր բոլորին անունով նախ ուզեմ ներողություն խնդրել դիգին Իրինային, որ մենք թարմաց ուզինք իր վիշտը։ 24 տարի գանցնի, թե 48 տա նշանակություն ունի, ֆիզիկական գորուստին վիշտը շատ մեծ է։ Դե մենք բոլորս այս տարիջից կհերանանք ոգևորված, մեր հոգեկան խաղաղությունը մենք ունենանք, սակայն ցավը կմնա դիգին Իրինային գողքին։ Իսկ խոսքս կուզեմ ես ուղել ուսանողության աշակերտներուն։ Սիրելի աշակերտներ, ձեր նկարակիրը չփոխեք, այս նյութաբաշտ աշխարհը ձեզ սպասում է, բայց այսօրվա ձեր ստացած այս մաքուր ուսումնարանի մեջ, հիմա ես խոսում եմ մի տարածքի մեջ, որոն անունն է Թաթուլ Գրպեյան, համեստ, շատ համեստ մի դասարան, չփոխեք ձեր այս նկարակիրը, մնացեք ինչպես որ եք, այդ կուզե Թաթուլը մեզ մի, շատ հեշտ է փոխվել, մի կուցե մայրաքաղաքի մի շկեղ օպերայի դահլիճի մեջ մասնակետ արվեստագետներ կուզեն ներկաներին մի կերծ հերոսի պարապանելու։ Սակայն այսօր 120 կիլոմետր հեռու այդ մայրաքաղաքին, համեստ այս սրահին մեջ, դերասանություն չդարձեն աչքերի մեջ, ապրում, միայն ապրում։ Շնորհակալություն ձեզ, գազմագերիչներին եւ բոլորին։ Արժեքների մեջ մտանք, որ ասենք Թաթուլ Կրպեյանի կերպարով և կինոֆիլմերը, և այն ինչ որ մեր տարածքներ շատ գեղեցիկ արտասանվեց, երկերը
ապրեց վայրն, ոյդ հայնասիրական հոմրի շնջում էր, վային երկը, ինչ են ծանգանում, մենք ատորինակ ենք հատուր կպերանին, և լինենք խաղաղության պայմաններում հերոսներ։ Մեր կողմեր հայրենիքում լինենք շատ հերոսներ, որոնք նաև մեր հեղարդությունն են, և այդ հերոսները լինենք խաղաղ պայմանների հերոսներ։ Ես ադաջյան դպրոց ամենը։ Ուզում եմ ասել փակ բոլոր հերոսներին, հա, բոլոր հերոսներին, որոնք շատ են մեր երկրում, հաստատ են սիրտի շատ այլ են երեխաներ, մենք էլ դեպի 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 դե